Ինչ ա եղել, ընկեր։ Ինչ կլինի, մեռնեմ կյանքի։ Հայր սուրբի հետ կապված ինչ։ Հայր սուրբի հետ, հայր սուրբի հետ ովքեր որ եկել են, մեր խնդրանքը որ հետ դառնան։ Ինչու՞։ Չենք ուզում։ Որովհետև մեր Ժողովուրդ ջան, մի րոպե խնդրում եմ, հիմա ժամանակը չի, ժամանակը չէ, հələ մի րոպե, մի րոպե, ախպեր։ Ներողություն։ Ինչ ա եղել։ Մի ծխեք, հա, խնդրում եմ։ Աշոտ ջան, հələ հանգիստ։ Անցրեցիք, հա։ Անջատի, բարև ձեզ։ Ինչ կա, բարև ձեզ։ Հա, ինչ հարցով եք եկել։ Դուք ով եք, նախ Ես բնակիչ եմ Օհանավանի։ Համայնքի բնակիչ։ Աշոտ ջան, հանգիստ հələ։ Լավ է, որ համայնքի բնակիչ եք, ինչ խնդիր կա։ Խնդիրն է նա, որ Կարող եք մարդկանց արգելեք այս փողոցով անցնել։ Փողոցով ուր եք անցնել։ Դա ձեր կանոնը փակարկածն է։ Խնդրում եմ մի նկարել։ Չէ, ընկեր, պետք է նկարել։ Համայնքի, ես էլ եմ այս Լավ է, համայնքի որ բնակիչ։ բնակիչ եք։ Հիմա դուք Երևան եք գալիս, ձեզ փողոցում մեկը Երևանի կան, անցը հիմա չի, մենք ձեզ դեմքով ճանաչում ենք։ Եթե Երևանում մեկը ձեզ կանի, ասի ուր եք գնում։ Չէ, Բայց մենք ճանաչում ենք մենք ձեզ։ ձեզ ճանաչելով, ձեր գործունեությունը իմանալով, ինչն է խնդիրը, ինչի համար եք գալիս։ Ուրեմն մենք գնում ենք եկեղեցի։ Չէ, դուք եկեղեցի չեք գնում։ Ոչ չեք գնում։ Հա, Չեք գնում։ Դուք եք, դուք չեք թողելու գնալ մենք եկեղեցի։ համայնքի բնակիչներով Հա։ թույլ չենք տալիս։ Դուք թույլ չեք տալիս գնալու եկեղեցի։ Այո։ Ինչու՞։ Որովհետև մեր եկեղեցում պատարագ կա, Ուրեմն լսեք, հայր սուրբը, հայ սուրբի մենք շատ հարգում ենք։ Չկա, չեք գտնում։ Եւ եթե Այսօր պես բոլորը եկել են, որ Տեր Արամի պատարագը չի Էլ գնաք հայր սուրբը հիմա կգնա եկեղեցի, երբ որ հայր սուրբը չի Չէ, Դուք չեք որոշում։ Լսեք, Այսքան ժողովուրդը որոշել է, որ Տեր Արամի պատարագին է մասնակցելու։ Դուք մի հատ կլսես ինձ, ախպեր։ Կլսես ինձ, ես չեմ որոշում։ Այսքան ժողովուրդը հավաքվել է Տեր Արամի պատարագին մասնակցելու։ Այսքան ժողովուրդ, հայ, մի րոպե, Տեր Արամին չի մասնակցում։ Այսքան մարդ եկել է, որ դուք եք հիմա խանգարում։ Մենք ձեզ չենք Մեր ծեսն է խանգարել։ Ախպերս ես նկարել։ Մեր ծեսն է։ Տենց ա պետք։ Տենց ա պետք։ Այս տղամարի խոսում նկարել է։ Անգելիս, խնդրանքը ինչպես եղեմ։ Սեփականության ոնց կարաս ինձ ասել սեփականություն։ Ես ծառայել եմ բանակում, ցուրտ դասաներում սովորել եմ, եկել ես ասում ես եկեղեցին որ միլիոնի արժեք ունի, դու ինձ ասում ես սեփականություն, այն ինչ ոնց եք տենց ասել։ Երիտասարդ, նախ այդ ակնածանքը չունեք հոգևորական նկատմամբ, եկել Բայց հոգևորական ասում է մեր գանձը մայրատորի սեփականությունն է։ Մենք ստե սեփականության հարց ենք քննարկում։ Դոկումենտները վերցրել եկել ես, էդի Երեք սենց Բա ինչ ես ասում։ որ միջադեպ չստեղծվի, լարվածություն չդառնա, խնդրանքս, ձեզ Հիմա գնում ենք եկեղեցի, եկեղեցի գնում։ Դուք խոչընդոտում չեք գնում։ եք։ Պատասխան եք տալու։ Պատասխան եք տալու։ Վան ջան, հանգիստ։ Աստծո ինչի՞ չէ։ Ասի տանես քես անում ինձ։ Վան ջան, Բա պատասխան տալով Տեղեկացնում եմ, եղբայր։ Մարդիկ ենք մեր արարքների համար պատասխան ենք տալու։ Մի խոսքերը փոխի։ Ոնց խոսքերը Անես չեմ անում, ես զգուշացնում եմ։ Վան ջան։ Դե ամեն ինչ Զգուշացնում եմ եւ գիտեցեք, գիտեցեք։ Այս ասֆալտը, որ մենք կայնած ենք վրան, Աստվածածնչի մեջ ասում է, սաղդ պատրաստել եք, չգիտեք գալուստը երբ ալու։ Այս մարդը ասֆալտով ամեն ինչով դպրոցը մանկապարտեզը Հետո ինչ ես անելու, որ չեն պատրաստել է։ Չեք որոշում։ Ուղղակի ուզում եմ Դուք պիտի որոշեք, ես ուր գնամ, ես կարամ որոշեմ։ Մենք Չէ, ես չեմ ձեր գնալու մասին Ես կարամ որոշեմ դու ուր գնաս։ Ես ձեր գնալու մասին չեմ Դուք կարաք գնաք, եղբայր, ինքը չի Կներեք, կարող։ ես կներեք։ Հարգելիս, հոգևորականին դուք ընդհանրապես չեք Այ մենք էլ ենք հոգևորական, նույնպես մենք որից ենք ելել, զատի հոգևորական մենք ենք, բա ո՞վ է։ Ձեր արածը Մենք հիմա։ ենք, էլ ժողովուրդն է Ձեր ասածը հոգևորական, հիմա, ո՞վ է։ ձեր արածը հիմա, չեք պատկասում ինչ վտանգավոր բան եք Ոչ մի վտանգավոր բան չկա։ Այս սուրբի, Պատարագ անում է, պատարագ վերջ, Խոսքս ավարտեմ։ Կներեք, ես ձեր հետ խոսում եք, դուք սխալ հասկացաք, որ ասում եք դուք չեք որոշում ով է պատարագ իրականացնելու այստեղ։ Դե դուք չեք որոշում ես ուր եմ գնալու։ Չէ, ես ձեր հետ խոսում եմ, իրականացնելը դուք չեք իմ որոշում։ հարցի խնդրի, Դուք չեք եթե մենք չենք որոշում, խնդրում եմ, Մեր հավատացյալ ժողովրդով Ես գնացել եմ Աստծո խոսք եմ լսել, որ եկեղեցու ուրիշ մեկը Հիմա եկել ենք Աստծո խոսք Լավ, հիմա մենք գնում ենք, հիմա արհեստական խոչընդոտ։ Ես ձեզ նայեք ինչ եմ ասում, լսեք։ Հարազատական խնդրում եմ ձեզ, լսեք։ Մի հատ բան ասեմ, լսեք։ Ծեսի կատարումը խոչընդոտելը շատ վատ բան է։ Ես ձեզ խնդրում չխոչընդոտեք։ Մենք մեր ծեսը, մեր ծեսը Ձեզ սկսել է, դու այդ մեզ խանգարես, մեզ ես ասում։ Երբ որ Դու այդ մեզ խանգարես, արա։ Տես մի խոս, մի Ինչ հարգել ինձ։ Ծեսը կատարողը կատարում է։ Բա ինձ ես ասում խանգարում ես։ Դուք չեք գնում։ Դու ինքդ այդ մեզ խանգարելու։ Չեք գնում։ Միասին գնում ենք։ Այսօր չեք գնում։ Հարգելի թող Չեք գնում։ Այ քեզի բան։ Եկել եք սադրանք անեք։ Սադրանք չէ, թող գնում են, ես քայլում եմ 10000 հոգի մարդ է եկել է մի հատ նպատակով։ Ես չէ, ես չեմ Արի մենակ մենակ ֆիքսին լրիվ։ Ճանապարհս մի խոչընդոտեք, հարգելներս։ Պարոնայք ոստիկաններ, ապահովեք, որ մենք հասնենք եկեղեցի։ Բոլորդ նկատմամբ հարգանքով։ Մենք էլ ենք ձեր հետ հարգանքով խոսում։ Մենք էլ ենք ձեր հետ հարգանքով։ Պետք է հասնել այգու ցավը տանեմ, Մենք էլ ենք ուզում հարազատ ջան հասնել։ Ցավը տանեմ, բան չենք անում։ Երկիրը սենց անում դուք։ Թողեք հանգիստ ապրեք, ինչ եք ուզում Այսօր Ես էի բերել իրենց 10000 ժողովրդի մեջ։ Անցած կիրակի կայի։ Բա ոչ թե գիտեք Երկուշաբթի լավ օր ա, ձեր օր երկուշաբթի եկեք։ Տես, մի հատ էլ վիրավորվում ես, քես ոնց է ասում սա։ Ճանաչում ես։ Պարոնայք ոստիկաններ, խնդրում եմ ապահովեք, որ մենք գնանք։ Ասում եք սադրանք ես անում։ Հավատացյալ ժողովուրդը որոշել է այսօր ով է Էս պատարագ։ իրեք հոգիդ եք ստե ավել մարդ, հա։ Չէ, խնդրում եմ չեք գնում։ Մենք գնում ենք եկեղեցի։ Չեք գնում։ Սենց իրար հետ ոստիկաններով միաձուլվել եք ու Ոստիկանները ժողովրդի ցույց եկել, ոստիկանի անունը չեք օրեկան վեկալում։ Էս 10000 հոգու մեջ էս իրեքդ եք ավել, ախպեր։ Խանգարում է։ Արա թողեք ապրեք, ինչ եք ուզում։ Պատարագին մասնակցել։ Ինչ եք ուզում, թողեք ապրեք։ Թողում եք մեր պատարագին մասնակցել։ Երկամը կողմից չարվի, թողեք ապրեք։ Որոշել եմ գամ, հիմա չեք թողում։ Ընկերը, այս սուրբին վատ բան չի ասում։ Ձերքով մի խոսացեք հայ սուրբի։ Պարոն Զոհրաբյան, մի հարց կարելի է Չեք թողում եք մեր պատարագին Ներողություն, ներողություն, սպասեք, հա։ Խանգարում եք մենք մեր պատարագին մասնակցենք։ Գնացեք, Խանգարում եք։ Որ եկաք այնտեղ դուք սադրանք եք անելու։ Դուք չեք թողում մենք գնանք եկեղեցի։ Որովհետև տարբերվում եք այսքան մարդու։ Թողում գնանք եկեղեցի։ Դուք կարա գաք եկեղեցի։ Ձեր վրա վերցնում եք բոլորը։ Բոլոր ձեր վրա վերցնում եք այս պատարագը։ Ոստիկաններ, ես բոլորը իրար հետ, Հալա պատարագ։ Ես իրար հետ միավորվել եք բոլորը։ Այս սաղես եկել ենք Մենք սաղես եկել ենք պատարագի, դուք ես դոկումենտները վերցրել եք։ Բոլորը իրար Ամեն մեկը Մենք սաղես եկել ենք պատարագի, Մենք գնում ենք եկեղեցի։ Մի վայրկյան։ Մենք սաղես եկել Երբ ենք ասա դու հերիք ա խոսում։ Մի վայրկյան, հերիքով չի չափես դնում եմ խոսքի Բոլորի հետ վրա։ հավասար խոսում ես։ Սաղից էլ ավել կարող է խոսամ, Հա, մի րոպե, այլի։ Սաղին էլ հարգում, Հələ մի րոպե, դուք եք գնում եկեղեցի, ինչի համար եք Սաղս եկել ենք պատարագի, դուք ես ես դոկումենտները վերցրել եք սեփականության Նրան բերել չի, հայ Նրան չի, հայ սուրբը։ հանգստացեք, դուք նույնիսկ հոգևորական նկատմամբ պատկառանք չունեք, եկել եք պատարագ։ Պատճառը ո՞րն է, որ եկել եք։ Չստեղծենք, ոչ մի խոչընդոտ չլինի։ Չէ, դուք չեք գնում եկեղեցի։ Դուք եք որոշում, այս Դուք չեք փողոցով գնում։ Փողոցով անցնում է, Ասում 10000 հոգի մարդ անցել, շատ մարդ անցել։ Դու որոշում եք ով անցնի։ Ձեր գալու նպատակը իմանալով Դոկումենտները նայ։ Տեր հայր ասում եմ, եկեղեցու սեփականությունն է։ Որտեվ սեփականությունն էլ մարդը շեշտեց։ Բա դու մեզ խանգարում ես մեր սեփականությունը գնալ։ Ձերը չի, մերն է։ Սա Հայաստանինն է, ապե։ Ձերը չի։ Մի գոռանք է։ Կգոռա, եկեղեցու սեփականությունը։ Իմ սեփականությունն է։ Իմն է, իմն։ Մի գոռա, քեզ Եթե կային են մարդ, որ տանում են բանակ, Իվան, որ տանում են բանակ, կգայի այդ մարդ կասեն, եկեղեցի չունես, մերն է, արա։ Ես էլ չէի երթա ծառայի։ Արա, դու գիտես ինձ։ Չէ, արեք, արեք, ամեն օր գնացիք ընդ եք հանդիպելու սենց վիճակի։ Իմն էլ ճշտիկ իմանաս, իմն էլ ճշտիկ։ Ճշտիկ իմանաս։ Բա որ սենց այլ չի մաշինա փոխ։ Այսօր Դուք ով եք, դուք ով եք, հարգելի, դուք ով եք։ Արտուր, Արտուր, Օհանավան համայնքի բնակիչ է։ Ասում ես ինչ համատեղ օպերացիա եք անում։ Չի ասում, Բա Արտուշ։ Չի, մերն է։ Ապե մերը քոնն է։ Չի ասում մերն է, դու ես ասում իմն է, մերն է։ Դու գնա։ Բոլորը գնում են։ Այս է տրուդուներ Անունս Աշոտ տալ, ես ինչ եմ ասում։ Արա քեզ ով է խելքի։ Չեմ ուզում քո։ Հեռացեք դες գնա, քեզ ով է խելքի։ Հեռացեք դες ով է գնա։ Հենդ կդրի արա։ Այս մի հատ աուրան շատ աստե բաց, մի հատ Տարիքով մարդ է, դուք էլ հանգեք։ Հանգիստ էլի բան։ Եկել ենք ձեզ անենք, եկել է տեր հայրը ձեզ անի, մի վայրկյան կներեք։ Այսուր, եկել է հայրը, մի վայրկյան կներեք։ Լսարան կներեք։ Եկել է այսուր պատարագ անի, հիմա պատարագ արվում է։ Այսքան ժողովրդիս համար այստեղ ինքը պատարագ անի։ Սա Աստծու խոսք լսենք։ Ես Աստծու խոսք եմ լսել, ես Հաց եմ տալիս։ Հատակ Աստծու Գիտես ինչ է։ Հա, ինչ է պատահել։ Այդ նույն Ախպեր Աստծու խոսք լսել։ Հայր են անգամ Ես Աստծու խոսք եմ լսել տարիներով։ Գիտես, դե ասեք, լսեք, ասա լսեք։ Մի արա։ Ես ինչ բան Չի հետո։ Հիմա գործում ես ավելի կարող։ Այսօր։ Ես առաջ խոսամ, առաջ Բայց ծնունդ է, լինի կոպիտ ասած, ինձ հրավիրես, մեր հարևան պողոսին չես հրավիր, նա կլիկա ասում մեր հարևանի ծնունդ։ Բայց եկեղեցին հոգևորականի համար տեղ չի։ Բայց այս արարողությունը այսօր որ այսքան մարդ է հավաքվել, իր համար չի հավաքվել։ Նոր մեր եղբայրը որ ասում էր որ ավերակներ է եկեղեցին, ես սարկավակ եմ, ես այս եկեղեցու հազար անգամ պատրակել եմ, այսօր Եկեղեցին այսօր համար չեն ես չեմ ասում իմն է, պապի ջան, Ցավը տանես, քո համար չեն հավաքվել։ Տեր Արամի պատարագն են ուզում լսել։ Իրա գնա ինչ անի, կողքից կարի ինքն է ասի Չէ, չէ։ Կարող կարող երկու հոգևորական կարող շփվում են, ցավը տանում։ Ինքն ու հայր սուրբը եւ ձեր նշած հոգևորականը։ Շփվեն, ինչ-որ, ասենք, բան խոսեն։ Երկու հոգևորական։ Հիմա Հիմա չէ, հիմա պատարագ է, հիմա սա դրանք ես դու ոնց էր առաջարկում, այդքան խոսել։ Սա գործերը թողենք, թիթեռ սկսենք։ Սադրանքի ընդհանրապես։ Ընդհանրապես։ Մենք սաղս էլ Կա, չէ, որ կվերնեն, ես անձին չի ես ուզում տենաս։ Մարդ միշտ պիտի կուլտուրա սովեստոր ունենա, էլի որ չեն ուզում տենան, տվյալ պահին չի գա, հարամ արվելու։ Ընդամենը։ Բայց ես աղի ցավն եմ տանում։ Ժողում ես։ Այսքան մարդ որ եկել է, իր համար չի։ Չէ, ինքը եթե ասես ինչ օրը պատարագ եմ, միշտ մարդկան մարդ կգա, Բայց պատարագի անելու մեջ է ամբողջ խնդիրը, որ տարբերություն չկա, որ հոգևորական է, էլի։ Պատարագը Այս պահին ես եկել եմ այն մարդու համար։ Իմ համար կապ չունի, խաչը իմն է, խաչը իմն է, ես եկել եմ այն տեր հայրի համար։ Դու եկա որ եկես իր համար։ Սաղ են եկել, իր համար չեն եկել, որ իր Բայց համար պատարագը համարով չի, հոп ջան։ Ցավը տանեմ, դեր մի կեցր, էլի ես հասարակ մարդու ձևով եմ ասում, եկել եմ այն մարդու համար, ոչ թե այս մարդու համար։ Մենք էլ հետա մի ուրիշ դե պատարագ անի, տենա ինչքան մարդ կգա այդտեղ։ Մարդիկ են եկել, չենք թույլ Որ դու Երևանով անցնես, ես չեմ գա։ Պարոն Զորաբյանը չենք ճանաչում, ասենք դեպքով ճանաչում ենք, այն օրն էլ է սենց առթել է, դակում է ձեռը, պարոն Զորաբյանը եկել է սեփականության հարց է Տղեկ, հանգիստ խաղա, մարդկանց ճանապարհենք, թող գնան։ Ինչ-որ մեկի սեփականություն։ Եկեղեցի չեք եկա։ Զորաբյան ջան։ Արի, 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 այնպես մի արա ավելի լարվածություն դառնա։ Ոչ մի բան, ուղղակի սես կայնենք, Էս ամեն ինչը, դա դες էսի անցողիկը հարգելի Հայ է, չէ, հայ առաքելական եկեղեցու Էս անցնելու է, անցնի ժամանակ, էս ձեր արածի համար մտածելու եք, չէ՞։ Դե ամեն մեկը իր արածի համար Ժողովուրդը պատասխան տալի ու տալիս է։ Բայց մարդկային եմ ասում։ Մենք մտածել ենք, Մեր սիրո, մենք ճիշտ բան ենք անում։ Զորաբյան ջան, մենք էլ հյուրընկալ ժողովուրդ ենք, մեր գյուղ գալացողներին հարգում ենք, սիրում ենք, ընդունում ենք ճանապարհում։ Նույն ձև ձեզ էլ ենք։ Մենք էլ ենք հիմա էլ ձեզ հրավիրեմ։ Տեր Արամի պատարագներին ամեն կիրակ էլ, եթե այսքան մարդ չէր, ասենք, Բայց մի գնացեք եկեղեցի։ Դատենք, մարդ լիքը լում Չէ, ցավը Չի չեք եկել։ Ուրեմն այսքան ժողովուրդ կայնած են ստե, ձեզ պիտի լսեն, դուք մեր չեք լսում։ Երկու հոգի եք, Իմ գնալ չգնալու մասին եմ խոսում, ես գնալ չգնալու Հա, չեք գնում, ասում ենք մի գնաք։ Այսինքն չեք թողնում ես գնամ։ Չէ, թողնելու հարց ձեր գնալու նպատակը։ Բարի նպատակով չեն գալու։ Բարի նպատակով են գնում։ Հավատացեք, Ձեզանից էլ չեմ հավատում։ Բարի նպատակով գալու։ Մարդիկ եթում են։ Այսօր Եկեք մեր հետ տեսեք։ Այսօր խնդրում եմ, մեր քահանան, մեր սենց պայմանավորվենք, հա։ Արեք սենց պայմանավորվենք։ Թող մեր քահանան ձեզ անցկացնի։ Ես ձեզ Հիմա ես կարամ վատ բան անեմ։ դուք չեք Չէ, բայց դուք չեք կարա։ Չեն Դուք ձեզ չեք ես անի։ տարիքը Չէ, դուք չեք անի։ Բայց չէ, բայց խնդրանքս ցավը տանեմ, հայ Սուրբ ջան։ Խնդրանքս, խնդրանքս, ուղղակի մենք մեր քահանայի Հա քո ցավը ոնց կարա տանի, արա թողեք թող արա հորս Ահա Աշոտի պապն ասարկել եկեղեցի դրա համար ջանը ցավում է։ Դե հաց եմ տալիս, հա ձեր։ Տարբեր Էս եք դուք տարբեր ձևի Մի էլի տես բան, տեսնում ես ոնց Զորաբյան, Դե բառը ասում, 1000 հոգի ասում անեն։ Դե հացը Զորաբյան ջան։ Հանգիստ թողեք ըրեք։ Դա խոսանք էլի, հայ Սուրբ ջան։ Ես ձեզ շատ հարգում եմ, շատ չեն սիրում թողում եմ, հանգիստ շատ ապրեն, ընդունում եմ, բայց ուղղակի այս պահին մի րոպե լսեք ցավը տանը։ Մեր քահանան, մեր քահանային շատ սիրում ենք, շատ հարգում ենք, գյուղին նվիրյալ մարդ, ամեն ինչով, այսքան համոզում է Դավիթը, հայ Սուրբ ջան։ Իսկական սերը։ Ես կամի պատերազմ ինչ են ուզել այս 100 տարի։ Ես հիմա նեղվում եմ, որ ես ձեզ արգելում եմ, բայց Ոչ, ես եկեմ, այ բայ ովքեր են։ Իրական սեր ունենա, այ։ Ոչ, Մարդու հանդեպ այսպիսի վերաբերմունք Չէ, այդպիսի մարդ Մեր եկեղեցում շատ լավ մարդիկ կան, շատ լավ։ Վատ հայ տեսակ է։ Լսեք, Իրանցից ինչի, որ ուզում ենք մաքրենք այս երկիրը չեն թողում։ Իր սխալը, նաև ձեր վրա է։ Այ այդ բատերից։ Չեմ ուզում ես ասում, որտեղ ես հոգուց ավել իմ անունը, ես այդտեղ ներկա եմ։ Հիմա 10000 հոգի Աստծո անունն է տալի, եկել եք մեզի հակառակ, չեք ուզում ապացուցել։ Կտակարանի ոնց բաներ եք ասում։ Թեթև, թեթև, շատ կուզեի, որ իմանայի, ինչքան գիտեմ, այնքան ձեր Պարոն, մարդիկ եկել են պատարագին մասնակցում։ Եկել ես խառնում ես ցավը տալիս։ Մեկ ես Հա, բան ես չես արել, ես իմ գյուղի մեջ առիթ աշխարհի ամեն օր ես ընդ չեմ։ Քո մեջ ակնածանք կա, այդ զգացումը, բայց Ես խանգարակ Արի միասին էր տան։ Ես շատ կուզեի միասին եթակ իրանք Բոլորս էլ մենք սիրում ենք, հարգում ենք։ Որովհետև անցած անգամ եկել եք եկեղեցու հայաթը էլի Բանջան, հաճելի առիթ է ստացվել։ Բանջան։ Քաշքշոցի Տեր Արամի հետ չի, ես ինտերնետից եմ տեսել։ Ես քաշքշոցի արել եմ, Լուրերով եմ Դու տեսել։ սրբազան մարդ ես, դու քաշքշոցի իրավունք չես արել։ Այդ գործի մասին չի խոսքը, բայց ինքն է։ Ես էլ քո մապեզ ջան։ Որտեղից ես։ Աբարանցի եմ։ Ձեր տարիքը կոչումը Հնարավոր է։ Հնարավոր չէ։ ես Աբարանցին չի կասել, ես էլ հեռախոսը եկան ասել։ Դու աբարանցի չես կարող լինես։ Քեզ դեմի 10000 հոգու մեջ։ Չես կարող լինես։ Կոչումը, տարիքը այդ սուրբ եք, չէ՞։ Խեն ձեզ ուղարկում։ Ոնց չեմ հարգում։ Ոնց չեմ հարգում։ Այ, դե ասելու բանը ցավը տանը։ Ոնց ես կարամ չհարգեմ։ Մենք հազվադեպ հոգևորականների Դրա համար ես իմ պահով ասում, ես իմ պահով ասում։ Մենք էլ Են ենք հարգանքի արժանի չենք հանգիստ։ Քո հետ խոսենք, քո հետ հերթը խոսենք, խոսենք, հա։ Այսօր օրինակ հարգելուց ու չհարգելուց ենք խոսում, բայց մի հատ պարզ խնդրանք ասեցի, աուրան շատ վատն է, էլի այս պահին։ Ասեցի։ Ես էլ ասում եմ հնարավոր է եթե Տեսնում ես, ես բարձրացա, աղոթում չէ, ես չեմ տեսնում, ես չգիտեմ այդ աղոթքի նշանը, ուղղակի։ Դե որ չգիտես, մի ասա։ Չգիտես, նկատի ունեի բոլորս մոտ Դու էլ շատ կարող է բան ինչ-որ չգիտես։ բան էլ փոխվել։ Ամենայն դեպս իմ իմացածի չափով ասեցի, խնդրեցի ձեզ։ Շնորհակալություն, Դավիթ ջան, քո առաջարկի համար, բայց լսի։ Բայց խնդրանքս, Հայ սուրբը խնդրանքս, հայ սուրբը եկեղեցի ուզում։ Իրական է տեր կա այդ ցավը տանեմ, էլ ախպեր ջան, անը ոնց է։ Հիմա չէ։ Լսեք, մի Անը ոնց է։ Տանը տեր կա, ո՞վ է տերը։ Արամը։ Արամը եկեղեցու տերն է։ Մենք տերը ժողովուրդն է, աղանդ է, ժողովուրդ ջան։ Պատարագանուն Արամը։ Եկեղեցու տերը Աստված է, ժողովուրդ ջան։ Բա դուք էլ որ ասում եք։ Ասեմ իրա տուն, տան Այ որ զավակը գնում Աստված իրա տուն։ աղոթեք, թողեք հանգիստ ապրենք, ինչ եք ուզում էլ։ Մա սրբազանն ասեն, թող աղոթը հանգիստ ապրենք, թողեք։ Հա, ես ես չեմ մեղադրում, որ Պատկանում է կամ պետությանը, պետության հովանու։ Ես խնդրում եմ։ Խոզի պատկան է պետությանը։ Հայաստանը ինչ կա պետությանը։ Ախպեր, ես 15000 մարդ կա հիմա եկեղեցու Պետությունից խոշոր կառույց մենք չենք ճանաչում։ Ամենամեծ կառույցը Հայաստանի Ժողովրդին ձեր Չէ, Զորաբ վերադասը Բերում են այդ պատաղային ունեցել, թողել են այդ պետությանը, որ Ձեր կարծիքով բանակ, մենք եկել ենք ստե շուտ կռիվ։ Էդի այսօր Չէ, չէ, ես Մենք եկել ենք, հայ սուրբի հետ եկել Հայ ենք։ սուրբը Մենք սա սա հայ հետ եկել ենք, Այսինքն ձեր գործողությունը ինչ ա լինելու։ Մենք լսեք, ասեք։ Երբ որ Տեր եկեղեցի Արամին բացատրեք, հրավիրեք դուք, դուք չէ, անեք բացատրեք, էսը։ լսեք մի հատ, Դե ոնց տեղ չկա։ Եթե եկեղեցու սպասավորներից ով որ սպասավոր հանդես գալի, կասի որ մենք չենք թույլատրում որ դուք կատարեք, մենք ֆռենք հետ եկեղեցու։ Զորաբ ջան։ Չէ, չհասնենք։ Եկեղեցու Չհասնենք դրան։ Լսեք, դες ինչ եմ ասում։ Չէ, Լսեք, Ժողովուրդ ջան, դուք էլ հետներս եք, չենք խանգարում։ Մի չէ, մի պատարագ Չէ, չէ, ասել չկա, ցավը տանեմ։ Մի վայրկյան, այսօր այս խանութից եկում տեղ չկա, սաղ մարդ է։ Հիմա այդ միտքը ո՞րն ախպեր, սենց Մենք ճանապարհ կտանք, կանցնենք Իմ իրար հայ հետ, սուրբը Դե մի մեր ճանապարհ խնդրանքով իրակի օրը Հենց կրա։ Խորանի վրա։ Պատասխանատու մեկը Եթե դուրս դե գա արդեն եկեղեցու առիթ մոտ, է։ ասի չենք թույլատրում։ Մենք Դուք չէ, էլի, ես չեմ ուզում բնակիչների Մենք հաջորդ կիրակի ձեզ կհրավիրենք, եկաք պատարագը դուք Բայց ոնց կարա եթե պատարագ այցելել։ Դավիթ ջան, եկեք մի հատ Տրամաբանական բան է։ նայեք, մենք գնում ենք եկեղեցի, նայեք ինչ եմ ասում։ Եկեք պայմանավորում ենք, Ասֆալտը լավ էլ հարս Սա է, րոպե սենց պատարագ է դու։ Դուք էլ չեք ուզում Եկեղեցու խոչընդոտեք։ սպասավոր հանդեսացած մեկը ով որ է, ումը դուք ընդունում եք, սպասավոր ա, որ դու դուրս գա, եկեղեցի էլ Ոնց չենք դուրս մտել, կգա, լսի։ պատարագ անում, ախր, թարս բան ես ասում, Չենք ասում, ինքը հենց դուրս գա։ Ես չենք Ինչքան ասում, հանգստանամ։ այնքան որ 10 անգամ հարգես ասեցի դիմացինին։ հանգստացի ախպեր, ոնց հանգստանալու։ Լսի, այս խոսքեդ որ ասում Հա, բա խես այդքան խոսքերի ասում համար հանգստացի հետո ախպեր։ Բա խես ինձ ասում այդքան հանգստացի։ Որտեվ չես թողում մարդը Բա խոսը, մենք մեջ ես 20 հոգի ենք, 30 հոգի ենք, դու մենակ ես։ Անունդ ոնց է, եղբայր, անունդ Մենք ոնց էլ է։ մեր խոսքը ունենք։ Արա ազգանշե Զորաբյան։ Արա Զորաբյան ջան, ասում ես պետք է պատասխան տա։ Ինչ պետք է անեք այս մարդին դու։ Ասում ես պատասխան տաս, ինչ պատասխան Սաղս տաս էլ պատասխան Գեղեցի մարդը ախպեր, այգիներից եկե հասել ստեղ իրավունքն է պաշտպանում, ինչ պատասխան պետք է տամ, եղնեմ Առանց ջանի։ պատասխան ինչ ուզենք անել։ Ահա, չէ, ահա ես Բարոյական պատասխան Արա ես 30 տարի տվել եք պատասխանը, ասել եք ինձ թև եք պատասխանում։ Արա որ ճուտ եք եկել ու կանդալ է տարել։ Մի գոռացեք, էլի մի գոռացեք, սաղս էլ լսում ենք։ Իմ իմ ցենը կդեմ ինչա դու, ես իմ որդից եկել ես մեր գեղը Չէ, մի խոսում ես։ կտրի ասում եմ, մի գոռա, հարազատ ջան։ Արա ես իմ գեղն իրավունք ունեմ։ Ի, Լսեք, ասում եմ մի գոռա։ Ես կարամ գոռա, դուք չեք կարա։ Արեք, ավելորդ լարվածություն չստեղծենք։ Գնում ենք Այս եկեղեցու սուրբի մոտ, վատ դրության Դու ապարանցի չես, չաս ես ապարանց եմ։ Տեսեք խոսենք։ Չաս ես ապարանց եմ։ Տեսեք խոսենք։ Մեկը դուրս է գալիս։ Ով պետք է դուրս Դե շատ ապարանցիներ են։ Մեր Արամը։